Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության օրենքի նախադպրոցական կրթության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, ասեմ, որ անցած շաբաթներին առաջինից երկրորդ ընթերցում հանձնաժողովում բավականին հանձնաժողովի հետ միասին բավականին արդյունավետ աշխատանք է կատարվել, բավականին լուրջ խմբագրումներ են տեղի ունեցել, որից օրենքը, որը չեմ վարանի և նախորդ անգամ եմ ասել և հիմա էլ կասեմ, հեղափոխական է ոլորտի համար, քանի որ նախորդ օրենքը շատ սահմանափակ էր, թե իր բովանդակությամբ, թե ուրեմն վերահսկման մեխանիզմներով, հիմա այս օրենքը բավականին լուրջ փոփոխություն է ենթադրում նախադպրոցական կրթության ոլորտում, որը մեր գլխավոր առաջնահերթությունից է որպես հանրակրթության ոլորտի առաջնային օղակ և կարևորագույն օղակներից մեկը։ Այս ընթացքում ուրեմն բավականին լավ ազդեցություն է ունեցել ընդհանուր փոփոխությունների վրա այն լսումները, որոնք կազմակերպեցին ազգային ժողովում, ըստ դրա ուրեմն որոշակի սահմանումներ են ավելացվել, նախադպրոցական կրթության բնագավառում պետական քաղաքականությունը և պետական քաղաքականության սկզբունքներն են սահմանվել, տարանջատվել են նախադպրոցական կրթության նպատակները, խնդիրները, մասնարարպես որպես խնդիր ավելացվել են նախադպրոցական կրթության հանրային նշանակության բարձրացումն ու որակի բարելավումը, որակյալ նախադպրոցական կրթություն տրամադրելու հավասար հնարավորությունների ներառականության և մաչելիության ապահովումը, խելամիտ հարմարեցումների միջոցով և այլն, ամրագրվել են նախադպրոցական ուսումնական հաստատություն ընդունվելու առաջնահերթության իրավունքից օգտվող խմբերը, առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն կամ երեք և ավելի երեխա ունեցող կամ զինծառայողի ծնողների երեխաները և այլն, նկարագրվել են նախադպրոցական կրթական ծրագրերի բաղադրիչները, երեխաների բժշկական սպասարկման մասով ավելացվել է դրույթ, համաձայն որի նախադպրոցական ուսումնական հաստատությունը ապահովում է սաների առաջնային բուժ սպասարկումը և հսկողությունը, վերանայվել է նախադպրոցական ուսումնական հաստատությունում երեխաների սննդի կազմակերպման վերաբերյալ հոդվածը, ավելացվել են երեխաների իրավունքների դրույթներ, սահմանվել են նախադպրոցական ուսումնական հաստատության մանկավարժական աշխատողների պարտադիր բուժ զննությունը տարեկան առնվազն 1 անգամ, պարտադիր վերապատրաստումը տարեկան մանկավարժական աշխատատեղերի 1/5-րդը։ Ամրագրվել է նախադպրոցական կազմակերպության ղեկավարման իրավունքի հավաստագրմանը, մասնավորապես նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրեն թափուրտեղի համար կարող է դիմել, իսկ ընտրվելու դեպքում մասնակցել հայտարարված մրցույթին, կրթության պետական կառավարման լիազորված մարմնի սահմանված կարգով վերապատրաստված և նախադպրոցական ուսումնական հաստատության ղեկավարման իրավունք հավաստագիր ստացած անձը։ Նախագծում նկարագրվել են նաև տնօրենի գործառույթները, նշվել է նաև հաստատության զարգացման ծրագիր ունենալու պահանջը, նկարագրվել են նախադպրոցական ուսումնական հաստատության տեսակները, դրամշակվել են նախադպրոցական կրթության բնագավառի կառավարման մարմինների և նրանց իրավասությունների դրույթները, ավելացվել են նախադպրոցական ուսումնական հաստատության գործունեության գնահատման դրույթներ, մասնարարպես կիրականացվի ներքին և արտաքին գնահատում, նկարագրվել է դրանցից յուրաքանչյուրը։ Առավել մանրամասն է ներկայացվել նախադպրոցական ուսումնական հաստատությունների ֆինանսատնտեսական գործունեությունը, մի շարք այլ փոփոխություններ առաջարկում եմ հաստատել, շնորհակալություն։